Չգիտեմ ինչ ինչն նման կերպ նշեց դատախազը, իրականում իհարկե բողոքի բոլոր կետերին անդրադարձ կար, ես հակերջ հնարավորություններ ունեցա դրան անդրադառնալ։ Մի կողմից ավել լավ, որ դատական նիստը հետաձգվեց, հաջորդին այս բոլոր հարցերին ավելի հանգամանալի անդրադառնալու հնարավորություն կունենանք, բայց իմ գնահատմամբ ես կարծում եմ, որ իրավական առումով այս գործով ամեն ինչ ակնհայտ է։ Ես այլ դատական ակտ, քան դատախազի կողմից ներկայացված բողոքը մերժելը ուղղակի չեմ պատկերացնում արկա իրավիճակում։ Ես գրեթե համոզված եմ, իսկ իրավական առումով 100%-ով եմ համոզված, մյուս առումներով չգիտեմ, որ դատական ակտը Բալայանի կողմից կայացված մնալու է ուժի մեջ։ Բանավարության վերջում կիսեք մնաք ձեր հայտարարությունը քաղաքական ենթատեքստի մասին, եք խոսում այս քրեական գործի, եւ խնդրեմ շարունակեք դա եւ Ռոբերտ Քոչյանի գործի հետ որքան հասակ։ Ճիշտն ասած, մենք չէինք ուզում հենց դրա վրա շեշտադրում անել, թեև մեր պատասխանում այդ մասին ուղիղ էլ նշված է, որ ակնհայտ է, որ Դավիթ Գրիգորյանի նկատմամբ իրականացվող հետապնդումը հետևանք է Քոչյանի գործով նրա կողմից կայացված որոշումների։ Բայց եթե հարկ է ավելի մանրամասն ներկայացնել, այս գործի ամբողջ պատմությունը դրա վառ վկայությունն է։ Այն հաղորդումը, ինչի հիման վրա գլխավոր դատախազը հարուցել է քրեական գործ և փաստացի քրեական հետապնդում, ներկայացված եղել է դեռևս 19 թվականի փետրվարին։ Եվ նույն հատուկ քնչական ծառայությունը որոշում է կայացրել քրեական գործ հարուցելը մերժելու մասին, հանցակազմի բացակայության պատճառաբանությամբ։ Գլխավոր դատախազությունն էլ դա հաստատել է հետագայում։ Մինչ այն պահը, երբ որ մայիսի 18-ին և մայիսի 20-ին դատավոր Դավիթ Գրիգորյանը կայացրեց հայտնի որոշումները Ռոբերտ Քոչյանի գործով, դրանից մեկ օր անց Սերգո Փանոսյանը անհայտ պատճառներով նոր դիմում է հղում գլխավոր դատախազին, և գլխավոր դատախազը դիմումի հիման վրա որոշում է հարուցել քրեական գործ։ Սա ամենը չէ, երբ որ ապորինի քննիչը ներկայանում է ավանի նստավայր դատարանի, ցանկանալով արգրավում իրականացնել, հետո նաև խուզարկություն իրականացնել Դավիթ Գրիգորյանի աշխատասենյակում, ինչու եմ ասում ապորինի, որովհետև դա արդեն օրինական ուժի մեջ մտած դատական ակտով էլ է հաստատված, ինչ է տեղի ունենում այնտեղ, շատ հետաքրքիր է։ Քննիչը խուզարկությամբ արգրավում է բացառապես Ռոբերտ Քոչյանի գործին վերաբերող փաստաթղթեր և գրիչներ, ընդ որում դա իրականացնում է ոչ թե չիմացությամբ, որտեվ եթե քնիչը վերցներ ինչ-որ գրիչներ, փաստաթղթեր, ուսումնասիրեր, արգրավեր, հետագայում գուցե զններ, պարզեր, ինչ է դա տանում, փոխարենը քնիչը բոլոր գրիչները տեղադրում է համակարգչի մեջ, արձանագրում է, որ դրանք բոլորը վերաբերում են մարտի 1-ի 2-ի դեպքերին, կամ վերաբերում են փաստաթղթերը կամ գրիչների վրա առկա էլեկտրոնային փաստաթղթերը վերաբերում են Ռոբերտ Քոչարյանի գործով ընթացող դատավարության, այսինքն դրանք միջնորդություններ են, միջնորդությունների էլեկտրոնային տարբերակներ են, ինչպես նաև 2008 թվականի մարտի 1-2-ի իրադարձությունները պատկերող տեսաձայնագրություններ։ Եվ այս բոլորը արձանագրելով արձանագրության մեջ, նշելով, թե դրանք ինչ են իրենցից ներկայացնում, այնուամենայնիվ արգրավում են։ Էլ ես չեմ խոսում դատարանների դռները փակելու մասին, այդ դատավորների վեթինգների և բարևարկությունների պատմությունների մասին, չեմ խոսում Facebook-յան խայտառակ լկտի արշավի մասին, մի քանի մեր ունեցած անկախ ինքնուրույն գործող դատավորների նկատմամբ։ Այս ամեն ինչի ներկա բնակում այլ հետևության գալ, քան որ այս գործը ուղղակի հետևանք է Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդման ուղղակի անունը։